մի քաղաքական գործիչ, մի կուսակցություն կամ մի ելք, որը ամեն ինչ կուղղի առանց զոհողության։ Չկա տենց բան։ Երբեք էլ չի եղել ու չի կարա լինի։ Ու ոչ մի հեղափոխություն չի ծնվել հարմար ժամանակ։ Ու ոչ մի բան տեղից չի շարժվում մենակ նրա համար, որ յուրաքանչյուրդ հենվում եք ձեր այդ համոզմունքի վրա ու սպասում եք իդեալական փրկության, իդեալական անհատի կամ երկնային հրաշքի։ Պետք է իջնեք երկնքից ու ամենքդ ձեր վրա վերցնեք ձեր բաժին պատասխանատվությունը։ Ու եթե հիմա ընդդիմությունը համոզված է, որ տեղի են ունեցել զանգվածային ընտրակեղծիքներ, ուրեմն պետք է գործի բացառապես այդ համոզմունքի տրամաբանության մեջ, ոչ թե քննարկի մանդատ վերցնում է, թե չէ։ Որովհետև քաղաքականության ամենամեծ մեղքը սխալվելը չի։ Քաղաքականության ամենամեծ մեղքը սեփական խոսքի նկատմամբ անհավատարիմ լինելն է։ Քաղաքական գործիչը կարա պարտվի, կարա սխալվի, բայց եթե նրա խոսքն ու գործողությունը բաժանվում են իրարից, այդ պահին սկսվում է հեղինակության փլուզումը։ Իսկ հեղինակությունը քաղաքականության մեջ այն արժույթն է, որը կորցնելուց հետո հնարավոր չի վերականգնել ոչ քարոզչությամբ, ոչ փողերով, ոչ էլ մեդիայով։